Փաշինյանին հաջողվեց խոստացված միլիոնները հետ բերել նախկիններից։ Չի հաջողվել, չի էլ հաջողվել։ Ժամանակով ոչ մեկի հաթաթա ոչ մեկ չի տալիս։ Ես խնդրում եմ, Փաշինյանի անունը բացարձակ չտաք։ Նա իմ համար ոչնչություն է։ Իհարկե ոչ, մենք բոլորս էլ տեսանք, որ ոչ։ Ոչ։ Ինչու՞ չհաջողվեց ձեր կարծիքով։ Մենք այնքան մեղավոր ազգ ենք, որ ամեն անգամ մեզ այդ մի հատ, ոնց ասեմ, ժողովրդին ոչ սիրող ղեկավար Աստված մեզ դնում։ Ոչ նախկիններն են մի բան եղել, ոչ էլ ինքը։ Զերո, զերո, զերո։ Ոչ։ Ոչ։ Ինչու ձեր կարծիքով։ Ես իմ միգուցե խանգարվող ինչ որ բան կա, չգիտեմ։ Ինձ թվում է չի հանիվել։ Ինչու՞։ Չի հաջողվել, չեմ կարող ասել։ Да, политический вопрос это, невозможно ответить на. Ոչ։ Ինչու՞։ Որտեւ ինքը այդ կամքը քաղաքական ուժը չունի։ Ինքը մենակ խոսալու վրա է։ Իրան ոչ մի բան չի հաջողվել։ Ճիշտն ասած չեմ լսել, բայց որ Փաշինյանը չի բերի, այդ հաստատ է։ Չէ, իհարկե միանշանակ չհաջողվեց։ Միայն խոսքեր էին, որ ասվեց, որ ժողովուրդը հավատա, բայց իրականում ոչինչ չեղավ։ Շատ հույսեր ունեինք, բայց ապարդյուն հօդս ցնդեց։ Հենց զզվում եմ այդ անունից էլ, ազգանունից էլ, որ լսում եմ մազերս բիզբիզ է կանգնում, չեմ ուզում անգամ ոչ մի բան ասում։ Ինքը իրա ոչ մի ասածը, ոչ միայն չարեց, այլ ընդհակառակը։ Նախկիններ, նախկիններ ասելով, նախկիններին գերազանցեց բոլոր վատ բաների մեջ, բոլոր վատ արարքներում, հիմա փորձում է, չգիտեմ, երևի ռեկորդ խփի բոլորին Փաշինյանը։